Արցախյան պատերազմի ընթացքում Սիրահայ Հովագիմյանների ընտանիքը ևս կորուստ ունեցավ։ Զոհվեց նրանց որդին, Կարո Հովագիմյանը։ Վշտի մեջ գտնվելով նրանք հասկացան, որ կարող են իրենց կյանքը նորից իմաստավորել ուրիշներին ապրեցնելով, և ծնվեց հիմնադրամի գաղափարը իրենց որդու անունով։ Կարոն մասնագիտությամբ ապագա բժիշկ էր, և հենց դա էր բարեգործության նպատակը՝ օգնել մարդկանց, շարունակելով երիտասարդի գործը։ Հիմնադրամը նպատակաուղված է օգնել հաշմանդամություն, գլխուղեղային կաթված և առողջական այլ խնդիրներ ունեցող երեխաներին, վիրավոր զինվորներին և կարիքավոր ընտանիքներին։ +100 ապահով ընտանիք ծրագիրը մեկնարկեց Վանաձորում, այցելելով շահառու ընտանիքներին։ Մենք պատրաստել ենք աճակցության զամբյուղներ, որը մեջ ներառել ենք անհրաժեշտ բարականներ, սննդամթերք, և նպատակ ունենք ևս մեծացնել շորերով ապահովել այն ընտանիքների երեխաներին, որ ապահովս կան։ Ուզում եմ գոչ անել մեր նվիրատուներին, մեր հայրենագիցներին, միացեք այս ծրագրին, որը հասցնենք այս ծրագիրը 1000-ի և ինչու չէ 10,000, և չունենանք որևէ ընտանիք, որը կարիք ունի այն ամենաանհրաժեշտ սննդի և սոցիալական աջակցության համար։ Տիկին իսկուհին միայնակ մայր է, նա և իր միակ որդին, ով ունի առողջական խնդիրներ, ապրում են փոքրիկ տնակում, որտեղ գրեթե ոչ մի հարմարություն չկա։ Տնակից շուտով ստիպված կլինեն դուրս գալ, քանի որ այն նույնիսկ իրենց չի պատկանում, իսկ նրանց թերևս ամենանվիրական երազանքը սեփական տանիք ունենալն է։ Տարիներ շարունակ ստեղ ապրել ենք երեխայի հետ, ոչ մի կոմունալ հարմարություն չունենք, երեխան էլ չի հաճախում դպրոց, ունի խնդիրներ առողջական հետ կապված, կազմակերպած ատնային ուսուցում։ Իմ խնդրանքը, չգիտեմ, երեխային քոյն է մի անկյուն հատկացվի, որ ես չեմ կարողանում էլ երեխային այսպես վիճակով ես որ պահեմ ես դոմիկում։ Աշխատում եք։ Ես աշխատում եմ, մամասա իջնում երեխային, ուսենց ասեմ, տիրություն անում, խնամում, որ չաշխատեմ երեխային անհնարավոր պահեմ այս պայմաններում, ստանում է երեխան թոշակ 26,500 դրամ և նպաստը 24,500 դրամ, դա ասկի չի բավականացնում, սենց կոպիտ ասած երեխայի թե հորայք, գիշեր չերեք աշխատում է, որ պա էլի չեմ հասցնում, ես էլի չեմ հասցնում։ Հիմնադրամի գործադիր տնօրեն Հակոբ Մագդիսը նշեց, որ շահառուներին ամեն ամիս օգնություն կդրամադրվի, և ժամանակի ընթացքում այդ ծրագրից օգտվող ընտանիքների ցանկը հնարավորինս կընդլայնվի։ Մարի Մովսեսյան, Մհեր Թադևոսյան, Թղթապանակ։